Խնդրեմ, Ամիրանի շարունակությունը։ Բոլոր ծառերը հանած են, բոլորը։ Այստեղ հացենի ծառատեսակներ էին։ Արդեն այն որ ասում էին ոչ լոտ, ոչ լոտ, հիմա անցել են արդեն հացենիներին, որոնք առհասարակ ոչ մի կապ չունեին խնդրի հետ։ Խնդրեմ, ամբողջ փողոցի երկայնքով այս մայթի վրա ծառերը կտրված։ Ինչո՞ւ սա արմատախիլ են արել, հանել են, ես մեկը չես հասկանում ինչ են թողել։ Կրկին բնաբաժակ, էլի նորից դատարկ, էլի նորից ծառը մեջից հանել են։ Ամբողջ երկայնքով ցույց եմ տալի, ոչ մի ծառ։ Խնդրեմ, Այս դիբիլից պրծնենք մենակ, սրանից պրծնենք։ Սա Հայաստանը հանձնեց էլ, այն սեղ գերիները մնացին այնտեղ։ Ասա քշերը քնում ենք հանգիստ։ Մեղ չեն մեր հայ ազգը այնտեղ մնաց թուրքի ձեռին։ Այս դիբիլից պրծնենք մենակ, սրա